Ռուսաստանն ուզում է հայկական պետականության լիկվիդացիա եւ իրենց կողմից սատարած այդ Գյումրիի թեկնածուն, հա, դրոշակ թափ տալով ինչ էր ասում։ Ասում էր միութենական պետություն Բելառուսի կարգավիճակով։ Սա է ուզում Ռուսաստանը։ Հիմա խոսքը գնում է մի բանի մասին. կամ պետություն, դե կամ էլ, խնդրեմ, այս ռուսների հետ տալիք առնելիք եւ ոչ գիտական ֆանտաստիկայի ժանրից բացատրություններ, որ դա իբր բխում է մեր շահերից։ Չի կարող լինել նման բան։ Չի կարող։ Եվ դա շատ վտանգավոր իլյուզիա է, եթե ոմանց թվում է, թե այն մի հատ որոշ փորձագետներ սիրում էին այդ արտահայտությունը, չէ, պետք է ճիշտ աշխատել ռուսների հետ, հա։ Ձև չկա ռուսների հետ ճիշտ աշխատել։